Երեխեք լուրջ, այսինքն պատահական գալիս եմ, տուն եմ գնում, մեկ էլ տեսնեմ Սամո մեր հայաթում։ Այն որ այսօր ընդհանրապես չէի խոսել, սենց պատահական տեսա Սամին, հենց ուրախացա։ Սամ! Նայեք, ես մեր տոնածառը դրել են այստեղ հայաթի։ Սովորես։ Ցուրտ չի բա, Սամ։ Ես քեզ պետք է հարցնեմ։ Խի՞։ Ես որ տակից էլ վանդալասկա եմ հագել։ Խաղում են։ Զարդարելը ձեր վրա է, Մեր վրա է, բայց ոնց որ սիրուն չի։ Խի սիրուն չի։ Էն երևացողները դիմացը դրեք։ Այն կարմիր սիրուն երևացողները դրեք դիմաց։ Հա, այ դրանք։ Բայց կարևորը այս ֆասադն է, որ սիրուն երևա։ Նայեք, երեխեք, ինչ սիրուն։ Այն այս կանաչը, էս որ կա, բերեք այս դիմացը դրեք, էլի այս կանաչը։ Հա, հա, այ դիմացը, այ այդտեղ դրեք։ Ուղղահայաց։ Ուղղահայաց դրեք, այ տենց, ըհը։ Նայեք, երեխեք, սիրուն, ինչ սիրուն է։ Հայաթի տոնածառը։ Դաժե ես տոնածառ չեմ դրել, մեր տոնածառը դաժե սենց չի։ Ոնց չեն մրսում, էլի, ասենք ես ցրտին։ Լավ ա, լավ ա, մի քիչ հետևից դրեք, այս կողքերը դրեք, նորմալ ա։ Խեղճ աղջիկը ցրտին զարդարում ա։ Գնացինք։